հատվող զուգահեռների մեջտեղում հայտնված իրական մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրիթիվ մեկ թոք շոուին։ Սարգսյանների տան առավոտը սկսվում է հենց այսպես։ Տարիներ շարունակ նույն բակում ապրող այս ընտանիքի համար փոխադարձ վիրավորանքներ հնչեցնելը դարձել է անհրաժեշտություն։ Հարց, սկեսուրի սկեսուր, սկեսրայր, տեքր, հենց նրանք են վիճաբանության գլխավոր դերակատարները։ Սարգսյանները բողոքում են ու պահանջում, որ հարսը Սիաննան դուրս գա իրենց տանից։ Սակայն նա կտրականապես հրաժարվում է կատարել ամուսնու հարազատների պահանջը։ Դուրս արի Սիաննայի, Սիաննայի երեք երեխաների, նրա ամուսնու և ամուսնու բարեկամների մասին ամբողջ պատմությունն այսօր մեր եթերում և առաջինը տաղավարում կխոսի այդ մասին Սիաննա Հակոբյանը, ով և այստեղ է։ Բարի երեկո, Սիաննա, ուզվել բացարձակ պետք չէ, ես խնդրում եմ կենտրոնանալ, իհարկե, մեզանից յուրաքանչյուր ապահովագրված չէ զգացմունքների առումով։ Հարց գնալով, մի ընտանիք, դուք արդեն այդ ընտանիքում ձեր իսկ ընտանիքի անդամը ունեիք, այսինքն ձեր քույրերից մեկը Աննան արդեն քաղաքացիական ամուսիններ էր, ձեր քույրը և ձեր տեքրը, այսպես ասած։ Այո, ուղղակի ապրում են որպես ընկեր ընկերուիներ մեր տանը։ Ես հիմա որտեղ բնակվում եմ, իրանք ապրում էին, առաջնեկս ունեցա, այդ ժամանակ ապրում էին իրար հետ համատեղ կյանքով։ Աննան, դուք ասում եք, որ հարս չէր, բայց ապրում էր։ Իրանք հարս չէին ընդունում, ուղղակի ապրում էին, հարս չեն ընդունում։ Բայց ինչպես են Աննային տարել ձեր տանից։ Չեն տարել, Աննան ա եկել։ Ինքնուրույն։ Այո, որտեղ ես ապրում եմ, հիմա բնակվում եմ, Աննան իր ոտքով եկել է։ Ձեր ծնողներն այդ դեպքում ինչպես են արձագանքը։ Ծնողները չէ, արձագանքը ոչ մի ձև, ոչ մի արձագանք։ Ապագա ամուսնու հետ որքան ժամանակ շփվեցիք մինչև հարս գնալը, թե դուք էլ չգնացիք հարս։ Գնացել եմ, ոչ չեմ գնացել։ Ձեզ եկան ուզելու։ Այո, անպայման, իր ծնողի հետ քուրիկս ասեց, ինքը ամուսինը ինձ սիրեց, տեսավ գնացեկավ, գնացեկավ, տեսավ սիրալվավ ու բերեց։ Առանց ոլևիցե հարսանիք, առանց ոլևիցե առիթ, մենակ տերանդեզան արե, իրանք նշանը դրին ու վերեցին։ Ինչ տեսակ էիք դուք պատկերացնում ամուսնական կյանքը, հենց այդպես էլ եղավ։ Չէ, ես պատկերացնում էի նորմալ, որ մեր հայ աղջիկները ուզում են, որ երջանիկ ապրեն, լավ ապրեն, սիրով, նվիրված հոգատարության, բայց ամեն ինչը ես չտեսա իրանցից։ Որքան ժամանակ անցկսվեց այդ ամենը։ Երկրորդ մալիկս ունենալուց հետո։ Այսինքն բավական երկար։ Մինչև դա ձեր քույրը բաժանվեց Հովանեսից և որքան էլ որ զարմանալի է, հարս եկավ նույն այդ ընտանիք ձեր մեկ այլ քույր, Լիաննան։ Այո։ Այսինքն ձեր տեքրը, հասկանալի պարզավելի խոսելով, ձեր երկու քույրերի ամուսինն է։ Ուջուր քուրիկիս հետ նորմալ օրինական ձևով ամուսիններ են, բայց մեծի հետ ընկեր ընկերուհիներ, ապրել են պրոստը, ինչ ասած։ Ընկեր ընկերուհի լինելով քանի ընդհանուր երեխա ունեն։ Ընտանը իվիժել է ինքը իրանից, պտուղը մահացել է փորի մեջ, այնքան ծեծեծեծե չլանգո փորի մեջ մահացավ երեխան, իրա ձեռով է տարի թաղել է Երաբլուրում, Հովանես Սարգսյանը։ Ինչի՞։ Չգիտեմ, խանդն էր պատճառը, շատ ծեծող են իրանք, խմելու այդ սերուն են և այլն։ Մինչև երկրորդ երեխան ձեր մոտ ամեն ինչ լավ էր, դուք այն հայկական աղջիկների իդեալական պատկերացումներով էիք ապրում Արթուրի հետ։ Այո, ես ուզում էի, որ ամեն ինչ աշխատում է այդ ուղղությամբ, որ լավ լիներ, բայց չէ, ընդհակառակը ստացվեց։ Ինչը կտրուկ փոխվեց երկրորդ երեխայից հետո։ Կտրուկ։ Կենցաղային հարցերի շուրջ էր այդ ամեն ինչը սկսվում, այնպես մանդրուկներից սկսվավ ու բարտացավ։ Ի՞նչ տեսակ կենցաղային հարցերի մասին է խոսքը։ Դե չմտնես լողալ, լոգարան, չոք տվես, ջուր է, ջուր է սանում, չլողանաս, հայատը չմաքրես, ջուր չանես, ես ջուր եմ լցնում, որ մաքրեմ, ասում եմ։ Դա ձեր ամուսնու։ Ամուսնու տատը և մայրը, հատկապես տատը, ասում է ջուր մի լցրա, առանջրի եմ մաքրի, առանջրի մաքրել կլնի, ասում է ջուր մի արա, բաղդիկ պտնում ես, լողանում ես, ջուր թո չլնի, հայատը ջուր մի արա։ Արդիկում ձեր մոտ ընդունված է, որ անպայման բակը մաքրելիս պիտի ջուր օգտագործես, կարծես բոլորի մոտ է, որ փոշի չբարձրանա։ Դուք Երևան հարս եկաք և այստեղ այլ պայմաններ էին դրված այդ բակում։ Եկեք տեղափոխվենք ևս մեկ անգամ
այդ բակ, որտեղ այսօր սարսափելի իրավիճակ է։ Տեսեք թե ինչ առօրյայով է ապրում այս ընտանիքը։ Ռատը քաշես լեզվանի։ Ես բանկեր կողի կտակնեմ ցիկը։ Շիշոֆրենիա արդեն։ Բոլորը ճարտարապետ։ Բոլորը դու ես արել այդտեղ։ Բոլորը ճարտարապետ։ Ինչ։ Հոգեկան։ Որ հոգեկան դիժանը նորմալ։ Դե արդեն ծեյամենը շարմիկիչ։ Բանը դարից ինքը քուրերի նման 10 հատ ինքը տանի քշի։ Երոքենիկն է բերել։ Չէ, երոքենիկը։ Ես մնացի։ Էս քարոջը սարքածն է։ Քուրը մերդի քրոջ դարտամ ինչ է։ Քուրը չէ հոսքե քախը ծածածած բանը դարտալի դարտալի քերոքենի դարտալի։ Քրոջ դարտալի լացեմ։ Քուրը դերը իլե քուրը քերեքն համաշխարհին այն։ Համաշխարհին համաշխարհին քիպերացի հայատ մցրեցիշ։ Ես ռադը քաշես հայատի չեմ։ Չէ, դա հորստանից չեմ բերել։ Կոննա, հենա է բաթել է մանը։ Իսկ նյարոց է։ Շունը ամոց է, չէ՞։ Դասանքը պահե։ Արել է բերաբացուց այն։ Ու այս ամենը որքան էլ որ տարօրինակ լինի, երեխայի աչքի առաջը տեղի ունենում։ Այո։ Այդ գեղեցիկ մարգարիտների շարանը թե ձեր կողմից եւ թե ձեր սկեսուրի Բոլորը հարևաններից, բարեկամներից ինձ հանգիստ չեն թողում։ Ամեն օր ասում են՝ դուրս արի, տալիս դուրս արի, ամուսնուն են լալե իմ դեմ։ Կենցաղային հարց ասելով հասկացանք, որ ընդհանուր ինչ-որ խնդիրներ էր։ Հիմա ուզում եմ հասկանալ ամուսնու հետ հարաբերությունների ինչ տեսակ էր։ Լավ, սկեսուրի հետ կարող եք ինչ-որ հարց կեսուր խնդիրներ ունենալ, կենցաղային վեճեր ունենալ, բայց ամուսնու հետ ամեն ինչ հարթ լինի։ Ինչը փոխվեց այս դեպքում Արտյոմի ու ձեր հարաբերությունների մեջ երկրորդ երեխայից հետո։ Արտյոմը ասեմ, խմելու է շատ սեր ունի, նվիրված է խմիշկին, տարված է խմիշկին, ինքն լուրջ ժամանակ նորմալ ազնվորություն է, հենց խմում է, ի կողից լուրջ ժամանակ ինչ խոսեն, ի ականջին տեղանում ուղի լսնում է ամեն ինչը, հենց խմում է, արդեն սկսվում է։ Վեճը, կռիվը, ծեծը, ջարդը, 9 տարի ապրում եմ հետը, մի օր օր ու արև չտեսա իրանցից, նվիրվածություն, հոգատարություն, սեր, այդ սեր ասված իրանցից ես չտեսա, բացակայում է։ Ինչ տարօրինակ դեպքեր գրանցվեցին եւս Արտյոմի եւ Սիաննայի համուսցությունից ամիսներ անց եւ այլ հետաքրքիր մանրամասներ այս պատմության մեջ, մենք կճշտենք փոքրիկ դադարից հետո հեռու մի գնացեք, սա կիսաբաց լուսամուտներն է։ Ուրիշների համար ինչ որ բան անելով անպայման մենք ինչ որ բան անում ենք նաև մեզ համար։ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում եւ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում շարունակում են օգնել մարդկանց, շարունակում են իրենց գործը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Սիանա։ Այո։ Կենցաղային հարցերը դա դեռ չի նշանակում, որ կարելի է նման տեսակ մեղադրանքներ լսել, ինչպիսիք մեկ միջև դաթարն էինք լսում։ Ինչի հենց անբարոյականություն։ Ինչի ոչ չեն ասում ձեզ փնթի եք, ինչի չեն ասում լավ հարց չեք, լավ մայր չեք ու հենց խոսում են բարոյականության հետ խնդիրներ ունենալու մասին։ Այն էլ ոչ միայն ձեր, այլ ձեր ու ձեր երկու քույրերի մասին, ովքեր հարց եւս եղել են այս տանը ու կան։ Որովհետեւ շատ ես նվիրված բոլորի կողմից սիրված աղջիկ եմ, իրանք կարծում են թե ես բոլորի ում նկատի ունեմ։ Մեր հարևանության, բարեկամության, ով իմ հետ ծանոթանում է, ծանոթները, ինձ բոլորն է սիրում են։ Դուք ձեզ հակասեցիք, քիչ առաջ ասացիք հարևանները, բարեկամները, ոչ մեկը չի ուզում, որ ես այստեղ մնամ, բոլորը ձեր լավը։ Հարևանները մի երկու հոգի կան, բոլորը չեն էլի։ Եվ ինչով է պայմանավորված հարևանների ձեր կյանք այդ աստիճան ներխուժելը, կարծիք արտահայտելը, ձեր անձնականով ապրելը։ Հարևանը։ Իվերջո հարևանը ինչ գործ ունի ձեզ դուրս հրավիրելու տանից։ Դաժե են կարտնա, որ ինձի հարվածել է հարևանը։ Իր այդ հետով, ձեռնափայտով։ Այդ հարևանը ասված է բարեկամիր կապ ունի։ Ամուսնուս հորողբոր հետ կապերը, հարաբերությունը նորմալ է իրար հետ։ Ձեր ամուսինը մի քանի ամիս է արդեն Հայաստանում, չէ՞։ Այո, 3 ամիս է, մայիսի 10-ին է գնացել աշխատանքի, որ գնա աշխատի, բերի տուն ընտանի կապաովի, ու չեմ տենում այդ ամեն ինչը։ Մի անգամ ուղարկեց 80,000 պարկերը տվեցի, կանգնած են դա չորուցամակ, զանգարում եմ, ասում եմ, երեխաները սոված են,
համպերի, դիմացի համպերի մինչև գամ։ Ես կարա մինչև առեսոր համպերը մինչև վերջ, բայց երեխաները ուտել են ուզում, հագնել են ուզում, դպրոց գնելը, այսա իմ առաջինս դպրոց է գնում աղջիկս, ես ինչ եմ անելու, չեմ հասկան։ Ամառային ամբողջ արձակուրդները երկու երեխաները մայրիկի մոտ են ձեզ ձեր եղե արդիկում։ Այո, մինչև առեսորս մայրս անում։ Ինչ պատճառով ֆինա շում եմ, նյութականով ապահովված չեմ, իմ ամբողջը, իմ քուրիկներս են անում, իմ մայրս, հայրս, մայրս։ Ու ասում են հերացի տանից գնա հորդ տուն։ Ես առաջարկում եմ եւս մեկ անգամ Շաումյան 41 քաղաք Երևան տեղափոխվել այն բակը, որտեղ այսօր վիճելի հարցեր կան։ Նայեք էկրանին եւս մեկ անգամ։ Էս աստեք, երս արսա բնակվում ամուսնուս ախպերը։ Հերը, ընդեղ է ախպերն, այնա կանգնածա Հովանեսը։ Արա, ով ա վատ։ Քիչ խմես սպիրտը, որ լավ ես գոնե հասկնաս, եղավ։ Ավե քոլիկ, քոլիկ ճապով կարել։ Էնի հոտը զզվամ։ Այս զզվամ։ Կաշամ կեմ ապրում ես քո հանդեպ։ Հապալախը։ Այս սալիկա, այս ծերանը, որ ես ծեց ես վիճակի մեջ եմ։ Պաշո բնի։ Գող է, գող, գող։ Ամենես քաշը տալեմ, խմող արպետոգը տալեմ, ասինե։ Ուրեմն գերի գալավ գորում ես վրե։ Հոդերից զզվա։ Էների խնայ լավ չնա։ Հոդերից զզվա ես։ Ուրեմն դու ես ես մեր։ Թմիա։ Նկարը։ Քու դերը տարապումը։ Քու դերը տարապում, այ ալկաշ գնա բուզի։ Չեմ ասի, դավաճ։ Քեզ մի հատ հավաքած բան։ Անտապուկ երոսկանի կբերեցի։ Տտաշնի կբերեցի։ Տտաշնի կբերեցի։ Հորերը չունես կնա։ Արի չգլու հապուկ։ Հագել պատիվ ունեցի։ Դու ով ես օքեզի հալ։ Զիպել են քեքի։ Տպիլա։ Ուղղակի տպիլա։ Ուղղակի բաց մարտա դանք ստո։ Անմազա։ Սոմատեսերի հու գխուն աջի։ Անմազա, գոչացուցու։ Ո՞ւ եմ ուզում ագայ ալկաշ։ Արա դու գնես դիցերս ծտվում եմ բերենդ։ Գնա։ Դու քինե բաց դե դու վեց այսպես բան։ Ալերգիա։ Սենց պատկենա, սենց իրա։ Ու նոր հոգեբանների ուշադրությունն եմ ուզում հրավիրեմ երեխայի մոտ ու տեսակ չէ ինչ կերպ է երեխան արդեն փակված, նստած, կոնկրետ առանց սպասելիքների եւ գիտի, որ իրավիճակը հենց այդպես էլ պիտի լինի։ Դուք ինչու ձեր երեխային չեք խնայում։ Ընդունեցի, որ տղամարդիկ հարբած են, կանայք ծեր են եւ անիմաստ, գուցե ցնդած են։ Իսկ դուք, եթե ձեզ սթափ մարդ եք համարում եւ ես հակված եմ, այո, համարեմ, որ երիտասարդ եւ սթափ աղջիկ եք, ինչու եք այդքան պրովոկացիաներ անում, ինչու չեք խնայում ձեր երեխային։ Միթե ձեզ թվում է, որ դուք երկու բառ ավել ասեցիք, երկու հատ ավել հայոյանք ասեցիք, իրավիճակը փրկելու եք։ Չի փրկելու հաստատ։ Բայց ինչու եք անում։ Բազմ անգամներ փորձել եմ, գնացել եմ, թողի գնացել եմ, հերացել եմ։ Դուք իմ հարցը չեք լսում։ Դուք ինչու ձեր երեխային չեք խնայում։ Ինչու սուսիկ-փուսիկ չեք բարձանում ձեր սենյակ եւ չտրվեք այդ պրովոկացիաներին, գոնե հանուն երեխայի։ Փորձել եմ բազմ անգամներ։ Չի ստացվում ձեր մոտ։ Դուք ուզում եք անպայման կռվեք։ Կռիվը ալնում է, ալնում ամեն օր։ Այդ հասար այդ Երևանը։ Այսինքն դուք ունեք որոշում չկրվելու, բայց դուք ինքներդ ձեր վրա չեք կարող։ Ալիզինայի ասածը մի բան է, դուք փորձել եք չպատասխանել պարզապես։ Ստացվել է, բայց չէ, այն կարգին հասրե, որ ես պատասխանեմ, չեմ կարում, ես Էլեն։ Դուք պարտվող չեք կարող համարվել, հասկանում եք, ես կրվի մեջ։ Դուք դուժող կողմ չեք կարող որևէ կերպ անվանվել այս կրվի մեջ։ Դուք հրաշալի տիրապետում եք այդ լեքսիկոնին, հրաշալի կազմում եք նախադասություններ, ունեք բոլոր զենքերը այդ ասպարեզում հաղթանակ տանելու համար։ Մենք չենք կարող ասել, որ դուք ճնշված եք այնտեղ որևէ կերպ։ Արդեն ճնշված եմ, առողջությունս չի ներում, նervozum եմ, անընդհատ գրխիս եմ, թվի հղի ժամանակ դաժե քեսուլիկի սուրը հարցակվելա, որ ծեցի քուրս էլ է դեմս առը։ Բոլորը ինձ ծեցում են, տանից ջարդում են, փշում են, իմ գլոխն էլ են ջարդում արդեն, այն կարգի է։ Ախր մենք տեսանյութից տեսանք, որ դուք եք սադրում։ Հարգելիս, դուք իմացեք այս պատմությունը, այս տեսակ պատմությունները, եթե ձեր ասելով ամեն օր կրկնվում է, դա կարող է սպառնալ նույնիսկ ձեր իրավունքի սահմանափակմանը։ Այսինքն դուք երեխայի ներկայությամբ ամենավերջին հայոյանքներով, ամենավերջին սադրիչ գործողություններով
հրահարում եք մի բան, որ կարող է երեխայի համար մի լուրջ հետևանքներ առաջացնել։ Էլ չեմ կարում, 9 տարի դիմացել եմ, էլ չեմ կարում։ Այս դիմանալու հետ էի ուզում ճիշտ ասած հարց ուղղել, այն նշեցիք, որ երկրորդ երեխայից հետո է ամեն բան սկսել եւ այն էլ կենցաղային խնդիրները։ Կներեք իհարկե, բայց մի փոքր հավատից չի գալիս, որ նորմալ, հիանալի ընտանիքը կարող է երկրորդ երեխայից հետո դառնալ խմող, հարբեցող, ծեծող եւ վերածվի ահավոր կյանքի։ Այսինքն այդ ամենը կարծում եմ առանց կրակ ծուխ չի լինում եւ ի սկզբանե է եղել։ Միթե մինչեւ երեխա ծննդաբերելը չեք զգացել այդ ընտանիքի վատ վերաբերմունքը, որպեսի արդեն չլիներ ծնունդներ եւ այդ երեխաներն էլ չլսեին այն ինչ կատարվում է, այս սարսափելի վիճակում չապրեն, որովհետեւ դա իսկապես հոգեբանել կնշի երեխայի համար, ինչ մեծ ստրես է, նա մեղավոր չէ, բայց տանում է ամեն օր։ Միթե դա չեր եղել մինչեւ։ Առաջին, որ ես ամուսնացա, շատ լավ էր հարաբերությունները, նորմալ։ Այսինքն խմող չէին, ոչ մի խնդիր չկա։ Խմող, էլի խմիչք։ Խմող է, բայց լավ էր։ Խմում էին, բայց հետո ահավոր ձևի չարաշահեցին այդ ամեն ինչը։ Իսկ չեք կարծում, որ եթե դուք շատ լավ հարց լինեք, լսող, հնազանդ, ամեն ինչով նման բան չեր լինի, առանց կրակ ծուխ չի լինի։ Միթե ինչ որ մի բան չի եղել, որ դրդել է նրանց շատ արագ փոխվել ձեր հանդեպ։ Անայդ, ձեր հարցի պատասխանը ես ուզում եմ տիկին Մարգարիտայի հետ քննարկել, դա սկեսուժն է, ով այսօր ևս մեր տաղավարում է, լսենք հակառակ կողմը։ Բարի երեկո, տիկին Մարգարիտովա, ինչ որ տարօրինակ կերպ է ձեր խնամությունը այս ընտանիքի հետ։ Նախ ուզում եմ նախապատմությունը գնալ դեպի, ինչպես հայտնվեց Սիաննայի քույրը ձեր ընտանիքում։ Ինքը դրթեց, տղայս համոզում էր, որ արի ուզի իմ քրոջը, ու այդ քրոջը այնպես արեց, որ բերեր իրան տեկորկին։ Ես դեմ եի, ես բացարձակ դեմ եի։ Ես խոսում եմ առաջին ամուսնու, մինչև Սիաննայի գալը, այն քրոջ մասին, որ ով արդեն ձեր տանն էր, այո։ Այդ Աննան ամուսնացած բաժանված էր։ Ու Լենականում ինչ որ մի տղայի հետ ինքը շատ լավ գիտի ու մետ ամուսնացած բաժանվածել է, եկել է քաղաք, ստեղ զբաղվել է այդ գործերով, այսինքն մարմնա վաճառությամբ։ Հետո տղաս բանակից, որ նոր վերադարձել էր, թե ոնց է ծանոթանում դրսում, հենց շոշի վրա։ Այսինքն գործի ժամանակ։ Այդ աղջիկը կպնում է տղիցս, էլ փող չի գալի։ Ես այդքան հրում եմ, այդքան լարում եմ, զմեր էր, ցուրտ էր, տղես ասում է՝ «Մամա, այս աղջիկը գալիս է հետևիցս մինչև մեր դրան դեմը»։ Երկու-երեք անգամ ես ինքս եմ լարել։ Որ գնա, ով ես դու, ինչ մարդ ես, իմ երեխեն նորա բանակից եկե։ Ինչ ես ընկե իմ տղայիս հետևից։ Վերջը տենց տղից վերցում, տանում է անհայտ, ոնց որ ասած խելքը ուտում է։ Գնում է կորում է տղես։ 6 ամիս ես իմ երեխե երեսը չեմ տենում։ Հետո գնում եմ։ Սիաննա, ես ճշմարտությանը համապատասխանում եմ։ Ոչ, ես սպասում եմ վերջացնի։ Ինքս ուտ ասում, նրա բերանը ոչինչ չկա ճիշտ։ Կարամ ձերքը զնեմ ավետարանին, երթում ուտեմ, երբ չեմ խափում ձեզ։ Հրաշ ջան, երեխաս գնում ատենց կորում է, բայց ձեզ մի տարի հետո սկսում եմ մանգալ։ Գտնում եմ տղայիս Ռասիայի այն սեփական տները, որ կա ծղոտների ետևի սեփական տներում։ Գնում եմ, գտնում եմ, համոզում եմ, որ հետ բերեմ։ Ասում եմ՝ Հովանես ջան, դու գործ չունես այդ աղջկա հետ, էդի քեզի չի թողում տուն գաս։ Հովանեսը գիտեր, չէ՞, ինչ մասնագիտության տեր է։ Հա, թե ո՞նց էր այդ տղի խելքը կերել։ Քույրը եղան։ Նորի բանակից եկել էր, թե ո՞նց համուզես տարա։ Բա ո՞նց եք հետո տրնդեզով նշան դրել այդ ընտանիքի այլ անդամին։ Ինքը այդ աղջիկը վերջը մի քանի ամիս հետո տղիս այդ Աննան վերցում տանում է իրանց գյուղը ու զանգահարում է, ասում է՝ գնա մամայի դ վերցրա, արեք իրան տենալու, ինքը շատ լավ աղջիկ է, անող տնող, ընտիր, լավ երեխա է։ Եթե դուք չեք մերվել այդ ընտանիքից, արդեն մի աղջիկ կար։ Իրոք չէի, ես չէի կարող ընդունել այդ աղջիկան։ Ոնց եղավ այդ հերթական ծայրահեղ քայլը անելու որոշումը, գնալ հարս բերել այդ ընտանիքից երկրորդ աղջիկան։ Ես ասում եմ, երկրորդ աղջիկը քրոջը ինքնա հովը, վերջը հովան որ հետ կանգնավ։ Ինքը դասավորեց, որպեսի բերի, որպես տեկոքին։ Ինքը ինչպես հայտնվեց ձեր ընտանիքում։ Ինքն էլ այդ տղես, մեծ տղես ա ուզել իրան։ Ոնց։ Աննայի միջոցով։ Մի վարկյան, էլի իմ մոտ կախեց արդեն։ Առաջին ձեր քույրերի այդ շարանը հարսերի լրիվ խառնեց իրար ինձ։ Առաջինը եղել է Հովանեսի առաջի Աննան։ Այո, դուք ինչ եք, նո սաժիցինից, ընկերությունը։ Հա, հետո եղել է ձեր այս հարսը, հայտնվել է ձեր կյանքում, երրորդը հայտնվել է մյուս քույրը, նորից Հովանեսի Հովանեսի կյանքում։ Լավ, վերջ, վսո, տեղ եկավ։ Այ ինչպես ստացվեց, որ Սիաննան ըստ ձեզ կարողացավ այդ ամենը դասավորել։ Դուք ուր եք այդ ժամանակ։ Ես այդ ժամանակ
Տունն է յուրը, աշխատում էի, գործ էի գնում, նորից գալիս էի իմ տունը։ Սրան որ հարց բերեցի։ Ես պարզապես հարցը տամ էսպես, եթե դուք արդեն այդ ընտանիքից ունեիք մեկ օրինակ, դա Աննան էր, որը անբարոյ էր, որ ձեր տղի այսպես ասած ձեր խոսքերով ասած խելքը կերել էր, դուք ինչու թույլ տվեցիք, որ մի օրինական հարց սիանայի տեսքով մտնի ձեր տուն, ինչու։ Ես չեի ուզում, հավատացնում եմ, բայց ես չլսեցի։ Նշան եք դրել։ Սպասեք, ես ասեմ։ Այդ պահը, որ եղավ, այդ տղես, որ զանգեց ինձ, կանչեց արդիք, ես չգիտեի ես ինչ ընտանիք եմ, ինձ զորով են տարել, հավատացեք, ես չեմ գնում։ Զորով բան հիմալում, այս կյանքում։ Զորով ինձ տարել են, որս աղջկան ես տեսնեմ։ Հաստատ չի լինում, հետո որ մի զորով բանը կպատժվեմ։ Վերցնումա տղի ստանում է, հետո էլ զանգահարում են, արի մամա, տես էս աղջկան։ Այդ ձևով ինձ վերցում տանում են։ Եկաք, նշան դրեցիք, բերեցիք ձեր տուն հարց, ճիշտ է, այդքանը զորով հնարավոր չի։ Չէ։ Դուք համաձայն եք, մի վարկյան, դուք ելեք համաձայն Սիաննայի մտքի հետ, որ այս դարում ստիպողաբար ոչինչ չի կարող լինել։ Այո։ Ձեզ ինչ-որ մեկը ստիպեց այդ օրը համաձայնություն տալ նշանադրության։ Վերկանայիք, գնայիք։ Ինչ ստիպեց իմ տղան։ Ասում եմ, հնարավոր է ստիպել ինչ-որ մեկը մյուսին, ասում եք ոչ։ Չէ, ոչ։ Հետո պատասխանում եք, այո, ինչ ստիպեց իմ տղան։ Հա։ Եթե համաձայն չեք, ով էլ ուզենար ստիպեր, չէ, չի պիտի համաձայնեք դուք դրան։ Էտիկա ու կա մի անգամ։ Հիմա Հրաշ ջան, ես չեմ խոսում իրա երկու քույրիկների մասին։ Լիաննան էլ էլ ու պահվածքի։ Այո։ Ինքը Լիաննան իրա ոտով գնաց։ Դեկտեմբերի նոր տարվա գիշերը։ Տղաս էլի Ռուսաստան էր Հովանեսս։ Մինչև իմ տղան ընդից մենք նոր տարվա հավաքույտի ժամանակ ընտանիքով հավաքված ենք, հարցս էլա ներկայել է։ Աղբորս ընտանիքը նոր տարվան եկել են, նստել են, որ նոր տարին շնորհավորեն։ Ինքն էլ վկայայել է, վեշերը եկել են, ես վկա չեմ եղել, տան վեշերը վերցրել են, դու ուտել ես, ես արտիկում եմ այդ ժամանակ, նորացինս էի խնամում, մայրիկի տանը, սպասի, դու ինչ մայր ես, ինչ ես ասում, դու ինչ մայր ես, դու գնայ, մայր հասկացողություն ամենակ չի կարում հասկանալ, փողոցային, ահավոր, մաննեկո, ես որ փողոցային եմ հազար կներեք, ինձ համար չի թողել, դրասում կանգնած կներ, մարացայի բուտկեքը էլ չի թողել, քաղաքի տրասներ էլ չի թողել, գիշերներն էլ է բերում կողում այդ տղաներին տունը, բռնացրել են, իջացրել են, անբարոյական վել չանբարոյական ես, դու իրավ ունչում ես մայր կոչվելու, ապսոս, Հա, Սիաննա, հետաքրքիր են ձեր պատկերացումները մարմնավաճառների իրական կյանքի մասին։ Չի նայում, չի խնամում, տնից փախնում է, որպես մայր, մայր չի։ Ես էլ մեծ կին եմ, 90 տարեկան եմ կիսուրնա։ Նա, իշխան, նայել ենք, 8 տարի է այդ երեխեքին կերցնում ենք, պահում ենք, շորերով, Բասեղյան Ալեքնազը, ինքը ինձ կիսուրը, Սուրարին կբոլորովին, ոչ մի բանից կապարկարայիս։ Ով է Բարսեղյան Ալեքնազը։ Ես երկեսուրի սկեսուրը։ Պահով պահի, եթե դու մայր ընդունել։ Ե ոչ, եթե ո՞նց եք ընդունել, որ նույն ընտանիքից երկու քրոջ հետ եղել են։ Մեկ էլ մի բան է հետաքրքիր, այս ընտանիքի ու այս մայր։ Ո՞նց են ձեր երկու քրերը նորմալ շփվում են իրար հետ։ Այո, մեր հարաբերությունը նորմալ է։ Այսինքն նորմալ է, որ մի տղամարդը մի հատ իմ հետ։ Յորա, դուք հարցնում եք Աննայի եւ Լիաննայի շփման մասին։ Նորմալ է, նորմալ շփումն է, էթիկա ունի։ Այսինքն նորմալ է, իրանք քննարկում են Հովանեսին։ Ընդհանուր թեմա ունեն, այո։ Ընդհանուր թեմա ունեն։ Ներողություն, ես հեսա ես ուղղակի տրակում եմ հիմա, որովհետև ես չեմ հասկանում, որ Յորաս դսպեք դես խնդրում եմ։ Հանգստացեք, որը շունթիրը, ես չեմ կարում հասկանալ մի բան։ Նախ այդ տղամարդուն Հովանեսին, որը տենց հանգիստ կարա, ինչ ա եղել երկու քուրա, նորմալ գնում ենք։ Իսկ առաջարկ չի եղել արդյոք դուք փոխվեք տեղերով, որովհետև ձեր տարօրինակ ընտանիքում ամեն ինչ հնարավոր է, դուք ինչ ճիշտ հասկացեք։ Ես ուզում եմ հարցնել նաև ձեր ծնողները որտեղ էին, երբ որ երկու քուր մտնում են նույն անկողինը, ձեր ծնողները որտեղ են գտնվում։ Ծնողները ինչ անեն, որ խոսքի ամեն մարդ իր խելքով է շարժվում։ Այ հենց դրանում է ձեր խնդիրը, որ ձեր ամեն մի մարդ մի ուղեղով է ու ցավոք մի ուղեղով չէ, ընդամենը մի լարով, որ ականջներն է պահում, ուղեղ չկա տեղ։ Մինչ կրքերը կհանդարտվեն մեր տաղավարում, փոքրիկ դադար, որից հետո կիսաբացը վերադառնում է այս սարսափելի պատմության, հավատացեք ինձ, ոչ պակաս սարսափելի մանրամասներին։ Հայտնի երգում ասվում է՝ մի տան ծառից երկու ծիրան չես պոկի։
Այս դեպքում մի տան ծառից նույնիսկ 3 ծիրան փոկեցին։ Եթե մեզ նորեկ միացել ցանոթացեք այսօրվա թեմային։ Սարգսյանների տան առավոտը սկսվում է հենց այսպես։ Տարիներ շարունակ նույն բակում ապրող այս ընտանիքի համար փոխադարձ վիրավորանքներ հնչեցնելը դարձել է անհրաժեշտություն։ Հարց, սկեսուրի սկեսուր, սկեսրայր, տեքր, հենց նրանք են վիճաբանության գլխավոր դերակատարները։ Սարգսյանները բողոքում են ու պահանջում, որ հարսը Սիաննան դուրս գա իրենց տանից։ Սակայն նա կտրականապես հրաժարվում է կատարել ամուսնու հարազատների պահանջը։ Դուրս արի, Սիաննայի նրա ընտանիքի ամուսնու երեք երեխաների սարսափելի պատմության մանրամասներն այսօր մենք մեր եթերում մենք վերադառնալով շարունակում ենք։ Ինչպես եք դուք տեսնում այս հարցի լուծումը։ Ձեր ամուսինը եւ մյուս տղան Հովանեսը, ով այս ընտանիքի երկու աղջիկների միանգամից, մեկի ամուսինն է եղել, մեկի կողակիցն է եղել, հա, բարերի շարան ուներ, որ իր կամքով է գնացել։ Նա չի իր ամուսնուն որպես կին ծառայի, թող է գնացել։ Տիկին, երբ ձեզ հարցը տալիս են, խնդրում ենք ուշադիր լսեք, ձեզ ոչ ոք չի ասում ով ինչու գնաց։ Հա, ասում են ինչու այդ բոլորը եկան։ Դա նորմալ չի, հասկանում եք։ Սրա մասին է խոսքը, դուք անընդհատ խոսում եք հետևանքներից, մենք խոսում ենք ինչներ պատճառը, որպես ձեր եւ մնացածի համար էլ հասկանալի լինի։ Գնալը շատ հարաբերական է ասված, որովհետեւ Լիաննան եթե գնաց, նույն բակում է շարունակում ապրել։ Սիաննայի հետ նույն տանիքի տակ պարզապես։ Միգե այսօրը քուրիկս է պահում, հիմա տանն աշխատում է ինքը։ Քուրիկը չի պահում, ինտերն չի պահում, երեխի հոստանց չունե։ Ինչ է աշխատում ձեր քույրը։ Ամենիկը հաս փողը ուղարկում է, քիչ նստում իր երեխի փողոցի վրա։ Արտիկից Երևան, Երևանից արտիկ։ Դա ի՞նչ անել, որ հնարավորություն չունեմ չտանը մալիկը սպահի։ Դու նստի երեխեքի պահի։ Ո՞նց է պահելու։ Նստի, նստի։ Ասա հաս ջան, նստի, ես տիրություն անեմ, դու աշխատես։ Առանձին ընտանիք ես, առանձին տուն։ Նստի, նպաստեց ստացի։ Առանձին, եթե առանձին հատկաց ողոցունը բարձակայում է։ Ամուսինը թող չի ուղարկի։ Առանձին չեմ։ Ես դու տասան։ Ուղարկելա բարձել եմ։ Հետևից քիչ վազի։ Տղամարդիկ եմ ինձ սիրում, իմ հետևից եմ վազում, բայց դու ես դալի։ Ես բուղա չունեմ։ Ջան, ինչ ասես արել ես մեր բլխի։ Որ բուղա ունենա, ինձ էլ ճանապարհել միջև սապած մուսամուտներ։ Իքնայք, կանայք, հարգելիներս, այս պահվածքը դուք ձեր բակում կարող եք շարունակել դրսևորել։ Ես ձեզ խնդրում եմ, մենք այստեղ հավաքվել ենք հասկանալու համար ձեր խնդիրը, պատճառը եւ դրան փորձելու համար լուծում տալ։ Ես այդ հարցին միանալու եմ հրավիրում նաեւ ձեր սկեսրայրին, Սիաննա Տիկին Մարգարիտա, ձեր ամուսնու պարոն Հունանին Սարգսյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Որպեսզի այս իրավիճակը չստացվի ձեր ընտանիքում, ամենասկզբից դուք ինչ եք փորձել պարոն Հունան անել։ Ինչու նույն ընտանիքից միանգամից 3 աղջիկ ճակերտների մեջ դնենք, ճակերտներից հանենք, եկան ձեր տուն որպես հարս, որպես կողակից ձեր տղաների կամ չգիտեմ որպես ով։ Ինչու եկան։ Փաթաթան վզներին եկան։ Ո՞նց են փաթաթվան։ Շարեն, շար։ Այդքան հեշտ է։ Ինչու է ձեր տղաների դեպքում ստացվում, որ բոլորի վզին հնարավոր է փաթաթվել։ Չեմ անում, իրանք երևի այդ բորձով լավ հասկացող են։ Այսինքն տղաները դուժող կողմն են ըստ ձեզ։ Այո։ Ձեր տղաները հասկանում են, որ դուժող կողմն են։ Կարող ասենք, այլա չի հասկացել, բայց իր այդ վարվածքով որ պահում են։ Փաթաթում են վզներին, շարը քաշում են, մի բան էլ որ ասենք քաղմած։ Համասովի վախտնում է։ Իսկնող ինչի համար է, որ ջահելին բացատրի, չէ՞։ Այդ որ բացատրում է սահման միլիցիա բերում քաղաքացիական ու դիմեմ պոլիցիայով սկայացի ընթարկում։ Բա ու դիմեմ, օրենքին չդիմեմ։ Ինչի ընթարկվում։ Համաս էսքան թուղթը։ Լավ եմ անում։ Զանգեք մամերին, պատասխան տվուք։ Գիշերը մենք դեռ դրնից տուն չեն գալիս։ Պարոն Հունան, մենք ամենեկից մի հատ քնի չունենք։
Մորս բռնա։ Հարցերն կտրել եք հանդիպումը։ Ինեն ծարդադություն անում դաշե, այդպես ծնող իր տղուն կասի։ Իրան չունես, ապրելու իրավունք։ Դրանց է չի գալի որ ասեմ։ Անես կոպիտա հնչում 1000 անգամ կներեք այդ բարեր, ես չեմ կարող արտահայտվեմ։ Շնորհակալ ենք։ Իհարկե մի արտահայտություն։ Ես արտահայտվեմ ձեր նման։ Տղամարդի պես հայրան քեզ անում։ Այն բարերն ես ասում։ Բարև դուշ, որոնալի։ Ասում եք չեմ կարողանում ասել, աս հետո էլ ասպեք լավ եմ անում, սյաննա։ Ահա ինչ ամեն անգամ ես մի բան ասեմ տեսանյութը նայելուց ամենաերկար տուն որը փակում էր լավ սիրուն գեղեցիկ բարերը ձեզ էր պատկանում Եվ իդեպ տեսանյութը ասեցիք ես հնարավորություն ունեմ այս պահին եւս մեկ անգամ տեղափոխվել Երևանի Շահումյան 41-ի բակ որտեղ այս խայտառակ իրավիճակն է նայենք եւս մեկ անգամ էկրանին Մենակ զոնց անեմ Ես բոլորը չեք դեմ ջարդվածա։ Անասուն դու չի ջարդել ես։ Ու ես ջարդայալ կաշ։ Որ խոսքի ես ուրիշ քայլող դիմով աղջիկն եմ։ Հանգստացեք, կնե հիմա ռեմոնտագուրատնի եվրո ռեմոնտ կներ, ամեն ձևով կահավորված կներ։ Խիղճը ես տվես ջարդես տունը ոչինչ չթողա։ Ամենից ես մարդուս դու ջարդել դու հարբարքեք ժամեց ծտտտ։ Երևան ասվածկա Խնդրում եմ եկեք հասկանանք իրավիճակը Ես ինչպես տեսնում եմ բոլորդ եք սարսափելի լարված իրավիճակում Հարցին պետք է լուծում տալ Չեն գտնում պատճառներ Ըստ ձեզ ձեր թորների մայրը ում դուք այսօր դուրս եք հրավիրում տանից որտեղ պիտի մեծացնի ձեր իսկ 3 թորներին տիկին մարգարիտա մեր հայատը թողը մենք ծիրիկանը քոյք է դա ես էլ համաձայնեմ այդ երեխեքին պահեմ նա անբարոյական նա մայր չի եթե այդպես է տիկին մարգարիտա եթե այդպես է ապա ինչու ձեր որդին ռուսաստանի դաշնություն մեկնելու փոխար են էստեղ օրինական կարգով իրավական հարթության մեջ չի փորձել մորը Մայրական իրավունքներից զրկել, որովհետև որպես կին նա չունի բարոյական իրավունք այդ երեխաների մայր կոչվելու, նրանց դասյարակությամբ զբաղվելու, նրանց ինչ-որ մի բան սովորեցնելու եւ այլն։ Ինչու եք դուք այսօր միայն կենցաղային մակարդակում բարձացնում այդ հարցը։ Չէ՞ որ մենք ապրում ենք մի երկրում, որտեղ ի վերջո քչից շատից որոշ օրենքներ գոնե գործում են։ Կամ կարելի է փորձել դրանք գործի դնել։ Ամեն ինչ արելա տղես։ Ինչ է արել։ Այդ ամեն ինչից խնդրում եմ մեկը թվարկեք, որպեսզի ես հասկանամ, թե ձեր որդին ինչ է փորձել որպես ապահովագրական միջոց իրավական դաշտում անել ձեր իսկ թորների համար։ Նա որպես հայր աշխատում էր իր երեխաներին հողստանում էր, բերում էր, ապրում էին, ուտում էին, խմում էին, իրանց առանձին ընտանիք են։ Ես աշխատում եմ, որ չխառնվեմ։ Կենցաղային։ Հա, կենցաղայինը։ Ներեգություն, կենցաղային պրիմիտիվ պայմանները բավարարելը դա դեռ ոչինչ չի նշանակում։ Դա օրինաչափություն է, հասկանում եք։ Երեխային կերակրելը դա չի նշանակում, որ դու հայր ես։ Իրավական։ Ինչ եք դուք արել, որպեսզի օրինակ կնոջը, որը դուք այսօր մեղադրում եք աստո բոլոր մեղքերի մեջ, բարոյականության, հարբեցողության, մնացած որ չեմ ուզում թվարկել։ Այո։ Ասում եք այդպես է։ Ինչ եք արել, որպեսզի այս երեխաները շփում չունենան նման մոր հետ։ Չեն կարողանում երեխաներին փախցնում։ Ինչ եք փորձել անել։ Փորձում ենք, որ կանչենք մեր տուն, գա երեխեն մեր տուն, մեր հետ շփվի։ Դուք ասում եք, որ ձեր տանը անդադ ոստիկաններ են լինում։ Իրա ձեռքով։ Ահա, ձեր իսկ կողմից հրավիրված ոստիկաններ երբևէ եղել են տանը։ Այո։ Ինչ արձագանք են տվել, ինչ ընթացք են տվել։ Արձագանք տվել են, որ իրա հետ գործ չունենակ։ Իրա հետ գործ չունենակ։ Սա ճիշտ եմ ասում։ Անկամ մեր թաղայինը ասելա որ այդ կնոջ հետ դու գործ ունենաք նա շարը ոտից գլուխ շարը դեզ այն պես քաշի ներություն մենք ճիշտ ենք հասկանում որ 3 այն ժամանակվա դրությամբ դեռ անչափահաս կամ դեռ նոր չափահաս դարձած 3 աղջիկ ինչ որ ձեր որդիների որոնք հաստատ իրենցից երևի ավելի մեծ են կամ գոնե նույն տարիքի որոնք ձեր պնդմամբ, ինչպես ձեր ամուսինն ասում, կոնկրետ հատվածոտանի էին, որոնք ճունեին ուղեղ
եւ որոնց ուղեղը ամբողջովին նրանց տրամադրության տակ էր, հիմա էլ ամբողջ ոստիկանությունն է ենթարկվում նրանցից մեկին։ Այո, հենց իրեն։ Այսինքն դուք կարծում եք, որ այս իրավիճակը լրիվ նորմալ է եւ դուք օբյեկտիվ եք գնահատում ձեր գնահատականը իսկ։ Մեկ հարց, ուրեմն լսեք, հարգելի։ Ընտանիքը ոնց որ պետությունը ունի բաժանումներ ֆունկցիաների։ Այն ինչ որ դուք ուզում եք, Եգանյան, դուք մտնում եք ֆունկցիաները չկա իրանց ընտանիքում։ Չէ, դուք մտնում եք հարաբերություններ ամուսինների դաշտ։ Այսինքն եթե ամուսինը նույնիսկ քայլ չի արել ամուսնալուծության։ Արել է։ Քայլ նկատի ունեմ իրավական քայլ, ես կարող եմ իրար հետ երկու օր իրար հետ առանձին են ապրել, դա քայլ չի։ Ամուսնալուծության, երեխաների խնամքը փոխանցելու կամ նմանատիպ քայլեր, որոնք որ կոնֆլիկտային փաստ կառաջացնեին։ Այսօր իշքան հասկացավ վեճը կիսուր կեսրար հարց։ Ես չեմ ասում իդեալական վիճակ է, շատ ահավոր վիճակ է ձեր տանը։ Եվ այս խնդրով եթե դուք չեք կարողանում զբաղվեք կամ եթե ձեր տղային ձեռնտու է այս տարբերակը, դուք արդեն որոշում պետք է կայացնեք ելնելով ձեր տղայի շահերից։ Բայց քանի որ մեր օրենսդրությունը հնարավորություն է տալիս վատ դասցիրակող ծնողի պարագայում ինքնուրույն որոշում կայացնել երեխաների մասով, այսինքն համայնքի ղեկավարը, եթե տեսնում է վտանգ կա երեխայի դասսիրակման ու առողջության հետ կապված, ինքը անմիջական քայլ է ձեռնարկում երեխային ծնողներից վերցնելու համար։ Պարոն Եգանյան, տեսեք, ենթադրյալ պահվածքի մասին եմ խոսում թաղայինի եւ նրա հորդորի մասին, որ պարզապես հեռու մնացեք, խնդրահարույց է այս կինը։ Այս դեպքում մեր չինովնիկներն ասեմ, հա, ֆունկցիոնալ նշանակությամբ ի՞նչ են հորդոր անող, թե հարցին լուծում տվող։ Թաղային ոստիկանի պահվածքն է արդեն խնդրահարույց։ Եթե ես դիմում եմ թաղային ոստիկանին, ասում եմ միջամտի, որպեսի որևէ ապօրինի գործողություն կամ հետևանք չլինի, իսկ թաղայինը ինձ ընդամենը խորհուրդ է տալիս, որ գործ չունեք շարը, այդ տեսակ թաղայինն է շարը։ Այդպես չի կարելի։ Եվ ես կխնդրեմ վերադասին հետևել այս թաղայինի վարքագծին։ Հիմա տեսեք, մենք երկու հարցի առաջ ենք կանգնած։ Դուք ասում եք, որ ձեր հարցը չունի բարոյական բոլոր այն նորմերը, որոնցով պիտի համապատասխանի իսկական մայր կոչվածին։ Ի վերջո, առանց դրա, այս կինը իրավունք ունի պահանջելու այն բնակ տարածքը կամ գոնե որոշակի հատված դրանից, որտեղ պիտի շարունակի ապրել եւ մեծացնել այն երեխաներին, ում համար դուք եւս հավակնություն ունեք։ Դուք ձեր որդին չէ, որովհետեւ ոչ մի կերպ չլսեցինք, չհասկացանք, բացի ձեր հորդորներից, որ այո, ժամանակին նա փորձել է բաժանման գնալ, ապա հարզան պահանջել կնոջից եւ այլն եւ այլն։ Ձեր որդին այս խնդիրները թողած Ռուսաստանի Դաշնությունում է հասկանալի կամ անհասկանալի նպատակներով գումար է փորձում աշխատել նույնանին ընտանիքի համար։ Դուք ինչպես եք տեսնում հարցի լուծումը։ Որպեսզի ինքը գա այս հարցին լուծում տա։ Ասել եք իրեն դրա մասին։ Այո, ահա մենք եկ ասենք այս գորդին ավար դնենք։ Այո։ Որն է գորդի ավարտը։ Որտեղ է տենակ, ինչ անեմ, կամ իրա հետ էլի հայատով էտա, կամ էլ հայատովքի պիտի գնանք ո՞ր։ Ես վախենում եմ։ Մենք քո ժառանգնա, եթե պիտի ապրենք, մինչև վերջ ձեզա պետ դուք գնացեք։ Ես վախենում եմ, որ ձեր որդին տա այնպիսի լուծում, ինչպիսին դուք եք տվե։ Դուք կարծեք թե ոչ մի արժե համակարգ չունեք, ձեր համար լուծումը իրար անպատվելն է։ Ամեն առավոտ վեր եք կենում, դուք հասուն մարդիկ, պետք է օրինակ ցույց տաք, պետք է արժե համակարգ ունենաք։ Այն որ դուք անբարոյականին ընդունենք անբարոյական, ամեն առավոտ ամբողջ բակով գոռում եք անբարոյական, դուք դրանից լավը չեք դառնում։ Որ դուք հասուն մարդիկ եք, դուք ո՞նց կարող եք օրինակ ցույց չտաք, դուք ո՞նց կարող եք նորմալ պահվածք չունենաք։ Վերջին հաշվով նա այսօր ձեր տղայի կինն է դեռ, ձեր թոռների մայրն է դեռ, ձեր օրինակով պետք է ցույց տաք։ Մի ոպե։ Ու հայր ես կոչվում, ես մայր կոչվելու իրավունք ունեմ։ Գիտեք ինչ, հարգելի, քան անգամ տվի գլոխ էլ, տղուտ գլոխը չարտեց։ Սպասիկ մի ոպե, աղջիկը։ Քո պատառով այլ եք եղտոտ։ Վերջին հաշվով դուք տղամարդ եք, դուք էլ պետք է մի քիչ հասկանաք, որ ձեր վերջին հաշվով ես կասեի։ Որովհետև ես չեմ կարողանում հասկանալ ձեր երեխայի տարիքին, ընդ որում սերով ուրիշ
առնվազն կին, երեխաների մայր ու ձեզանից շատ փոքր, ձեզ համար, միթե ես մենք իրավունք չունենք, գիտեք, մենք նու առնված են երիտասարդներս, բայց կան ավելի արժանիները մեր մեջ, էլ չեմ ասում տարիքով, որոնք կարող են փաստել, որ հազար ներողություն, բայց տարեց տղամարդու կողմից երիտասարդ աղջկան նկատմամբ նման ինչ էլ նա արած լինի, այո, նա վերջին անբարոյականն է եւ այլն. Դա ընդհանրապես որևէ կերպ չի օգնում, միայն խանգարում է եւ ցույց է տալիս ոչ թե նրա, այլ ձեր իրականը։ Այդ իրենք չեն հասկանում, որ այդ վերաբերմունքը առաջին իրենց է բնորոշում, հետո այն աղջկան։ Նրանք բոլորովին այդ բանը չգիտեն։ Պարոն Հունան, ներեցություն, պարոն Եգանյան, դուք սեր ունեք խմիչքի հետ։ Հետո չունի որ։ Համո՞ւ եք ասենք։ Ես հերրու չեմ գնում, ինձ օրինակ։ Ասենք, առիթի ծառիթ հետո չի խմում։ Առիթի ծառիթ այդ օրը երբ մենք նկարանում ենք։ Այսինքն դարդից ով չի խմի։ Այդ օրը երբ մենք նկարահանումներ էինք անում, պարոն Հունան, ի՞նչ առիթ էր ձեր տանը։ Դուք մեր նկարանող խմբին դիմավորեցիք բավականին լավ տրամադրությամբ։ Ահա։ Եվ ոչ միայն դուք։ Հա, ի՞նչ այլ։ Չէ, ի՞նչ առիթ էր, ասում եք առիթից առիթ էր։ Առիթը թորնից գրկել են յուղ առիթները, ասենք անֆորտան հաստիք։ Բասարձակ, ոչ մի թորնիկ, ամեն օր իր համար տոնը առիթա։ Դենես կտրի հարփեցող, այ հարփեցող։ Հասիանան էլ է հարփեցող։ Ոչ մեկը։ Խմելը տասեմ, խմելը տասեմ։ Ես որ արկաշել նեկի։ Թորնից էլ նա հիմա ամեն ինչը սիրուցան է։ Դու միած քեզ գնան այ։ Այ դիշեր այ ճղճի։ Ես մի բան կարող եմ ասել, հազվադեպ դեմք է, երբ որ մեղավոր անմեղ չկա, երկուսըդ էլ իրար արժանի եք, լուրջ եմ ասում։ Հավասարապես արժանի եք։ Ես չեմ կարողանում գտնել այստեղ մեկի քիչ, մյուսի շատ։ Արժանի եք իրար։ Երկուսից բավականին։ Լուրջ եմ ասում։ Ամեն ինչին հարբեցող եք ասում, բայց ձեր ամուսինը, ձեր որդին, մենք ամեն ինչ տեսնում ենք, հասկանում եք։ Լավ եք անում տեսնում եք, սա իրա պատճառով է, սա իրա պատճառով է։ Իրա պատճառով այնքան հեշտ է մեղք բարդել ուրիշի վրա, իսկ ձեր ասածը Աստծո օրենք։ Դուք ասում եք, որ ձեր ամուսինը ձեր հարցի պատճառով է խմում։ Դա նորմալ է, որ երեխաներին ձեր հաջողությամբ ձեր արժեքացի ձեր պատճառով ախմում։ Ժողովը մա դիշերները որպես մայր մար չի, որպես ընտանիք ընտանիք չի։ Գնում ա սիրածներին բերում լցումա տունը, դիշերները։ Գիտեք, մենք սարսափելի իրավիճակներին ապացուցեք, այդ ամենի չապացուցեք մայրական իրավունքներին, զրկեք։ Ես հավատամ։ Կարծոմեն ասում են նման հայտարարությունները պետք է անել ոչ թե այստեղ։ Ապացուցներ կա։ Վերցրեք այդ ապացույցները, գնացեք դատարան, զրկեք մայրական իրավունքից, որտեվ նորմալ չի, երբ որ ձեր ամուսինը այստեղ նստած ասում է, ես սկսել եմ հարբել հարսից պատճառով, դա ոչ մի տղամարդ չի կարող անել։ Փոքրիկ դատար, որից հետո մենք կվերադառնանք այս սարսափելի պատմության մանրամասներին երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում, հեռու մի գնացեք։ Գլխավորն այս աշխարհում այն չէ, թե որտեղ ենք մենք կանգնած, այլ այն, թե ինչ ուղղությամբ ենք մենք գնում։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում շարժվում են դեպի բարին կատարելու ուղղությամբ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելի։ Ես չեմ ուզում եւս մեկ անգամ լսել ձեզանից ամեն մեկի կողմից ուղված միուսին վիրավորանքներ ու հարգելի փորձագետներ, ձեզ հետ փորձում եմ հասկանալ նախ եւ առաջ հոգեբանական իրավիճակով երեխաները, ոնցից կրծերը, 1 տարեկան է մեծն արդեն այս տարի, դպրոց է գնում, մի իրավիճակում են ապրում, որ ես չեմ զարմանա, որ տարիներ անց, երբ նրանք կին դառնան, ամուսին ունենան, օրինաչափ կթվա պահվածքը, թե մոր, թե տատիկի կերպարը, եւ այն ամենը կստեղծվի եւս մեկ այդպիսի ընտանիք տարիներ անց, ու մենք կհավաքվենք այստեղ, ինչպես պարոն Եգանյանն է ասում։ Գուցե եւ հենց այդպես։ Ես կարծում եմ, որ երեխաներին ընդհանրապես չի կարելի շփվել այս ընտանիքի ցանկացած անդամի հետ, եւ ոչ մոր, ոչ պապիկի, ոչ տատիկի, որտեղ բոլորը հավասար տեսակի մարդկային ապիկարություն են ցույց տալիս։ Իրոք, չկա մեկը, որ լինի դաստիարակված, չկա մեկը տիկի Մարգարիտա, որ իր օրինակով ցույց տա, որ այստեղ արժե համակարգություն ունի։ Ես Երևանում եմ։ Դուք էստեղ մեզ ցույց տվեցիք օրինակներ։ Թույլ կտաք ես իմ խոսքը վերջացնեմ, որտեղ այն ու ամենայնիվ ժամանակը սահմանափակ է։ Ես կարծում եմ, որ դուք մեզ ցույց տվեցիք վատ օրինակ, թեպետ ձեր արտաքին շատ համեստ էր եւ ես ուրիշ պահվածք էի սպասում։ Մայրը նույնպես բոլորովին չի մտածում երեխաների մասին եւ կարծում եմ, որ երեխա դուք յուրաքանչյուր պետք է մտածեք, որ դուք ընտանիք եք եւ ձեր կյանքը միայն ձերը չի։ Դուք արդեն ձեր կյանքով մտել եք այդ երեխաների կյանք։ Այսինքն լավ կնի կներ իրական քիքաներ։
Ձեր ձեր քովայրեքուն գթողներ փախտել արդի։ Այս մարդկանցից յուրաքանչյուրը ով է ստեղ նստած է։ Իրականում ձեր խնդրի հետ որևէ կապ չունի, բայց իր ժամանակից փորձել է տրամադրել, որ հասկանա ձեր իրավիճակը, եթե կարող է ինչ-որ բանով օգնել, օգնել։ Ձեզ պետք է իրենց օգնությունը։ Ձեզ պետք է իրենց խորհուրդը, եթե ոչ ապա մենք կարող ենք հանգիստ հեռանալ բոլորս այստեղից։ Ես չեմ ուզում այլևս երկար խոսել անկեղծ, չեմ ուզում, որտեվ եթե ես լսված չեմ, իմ խոսքերը ավելնոր տա։ Պարզապես խնդրում եմ, Տիկի Մարգարիտա, դուք հարգելի հայրիկ եւ դուք Սիաննա, մտածեք, ինչի վրա եք ձեր կյանքը ծախսում։ Հասկացեք։ Փորձում եմ, այս վարկյանից սկսած։ Ոբակը դու փորձում ես։ Տիկի Մարգարիտա, առաջին հերթին պատե համպատե Աստծո անունը մի տվեք, 1 Հույսները Աստծո վրա մի գցեք, միայն 2 այո հավատացեք Աստծուն, բայց դուք մի քիչ արդեն ճարաշահում եք այդ ամեն ինչը։ Պարոն Հունան, ընդհանրապես դրսում մեղավորներ ման մի եկեք։ Այդ տեսեք, այսպիսի բան, ընդհանրենք իմ մոտ ապելսին կա, հա, որ ճզմեմ, ինչ դուրս կգա ապելսինից։ Ոչ։ Ինչ դուրս կգա ապելսինից, արդյոք պատասխանեք։ Ապելսինի սոկը։ Ապելսինի սոկ, չէ՞։ Ինչ պետք է դուրս գա։ Իսկ եթե համբերեք, իսկ եթե ասենք ոդկով սեղմեմ, ինչ դուրս կգա։ Էլի ապելսինի սոկ, չէ՞։ Իսկ եթե մուրճով հարվածեմ, ինչ դուրս կգա։ Էլի ապելսինի սոկ, ճիշտ է։ Այսինքն արտակին հանգամանքները ոնց ուզում ա փոխես, այդ ապելսինից տիկին զինայի ասած տոմատի սոկը դուրս չի գալու։ Հենց որ ներսը փոխեք, դրսում մեղավորներ ման մի եկեք։ Ուղղակի Սիաննային, չգիտեմ, ինչ խորհուրդ կարելի ա տալ անբարոյական կնոջը, ու խորդորել բարոյականության ամենայն հավանականությամբ։ Անբարոյականություն միայն քարշ գալը չի, ասենք, հա, որ կարելի ա համարել, որ եթե ասենք տարբեր տղամարդիկ ամեն դա է անբարոյականություն, այնց որ այդ երեխայի համար շատ մեծ անհանգստություն կա, ինձ թվում ա ոչ միայն իմ մոտ, այլ նաև բոլորի մոտ։ Ուզում եք սպառնալիք ընդունեք, ես անձամբ կզբաղվեմ, եթե ձեր ընտանիքում շարունակվի այսպիսի իրավիճակ ու այդպիսի։ Շատ շնորհակալ կլինեմ։ Դու շնորհակալ չես լինելու։ Պարոն Եգանյան, իրականում ինչպես անել, որպեսզի երեխաները շնորհակալ լինեն տարիներ անց այն հանդիպումից, որն այսօր տեղի ունեցավ մեր մոտ, որովհետև ես կարծում եմ ներկաներից ամենայն դեպս եւ մեղավորներից ճակերտավոր, որևէ մեկը ոչ շնորհակալ պիտի լինի, ոչ էլ գիտակցելու է դրա կարևորությունը։ Ցավալի մի իրավիճակ է, երբ որ կիսուրը, կեսրարը մեղադրում են հարսին վատ կին լինելու համար, այն դեպքում, երբ որ դա այդպիսի գնահատական տալու իրավունք ունի տվյալ կնոջ ամուսինը։ Այո։ Եվ շատ ցավալի, երբ որ Տիկին, որ ունի 2 անչափահաս երեխա, 3 3 անչափահաս երեխա, իր անչափահաս երեխայի ներկայությամբ այդ երեխայի տատիկ, պապիկի հասին այնպիսի բաներ է թույլ տալիս։ Եվ այս եթերում նույնպես։ Բայց տատիկն ու պապիկն էլ տակ չեն մնում։ Հասկանալի, հասկանալի։ Այսինքն վարքագից, որը ազդեցության եւ հակազդեցության օրենքի շրջանակն է գործում։ Ես չգիտեմ, իրավական առումով ես էլ եմ ասում, օրենսդրությունը սահմանել է համապատասխան կանոններ, երբ որ ծնողը ինքը ի վիճակի չի դասիրակել իր երեխային, գործի է դրվում իրավական առումով կոչտ մեխանիզմ, վերցվում է երեխան, վերցվում եւ դրվում պետության հոգացության ներքո։ Եվ ընդհանրապես ինձանից ձեզ խորհուրդ, ինչքան էլ օրենքները փոփոխվեն, ինչքան էլ օրենքներ նոր դուրս գան, այդ օրենքները Աստծու 10 պատվիրաններից են բխում եւ որևէ կերպ չեն ակասում մեկը մյուսին։ Խնդրում եմ, ձեր համակեցությունը ապավեք բարոյական նորմերի շրջանակներում։ Այս լուծումը, եթե լինի իրավական դաշտում, ամենածանր հետևանքն է ունենալու ձեզանից յուրաքանչյուրը։ Եթե սեփականատերը մի հոգի է, դուք
չունեք որևէ իրավունք կամ ձեր ամուսինը որևէ իրավունք այդ տան նկատմամբ չունի, այս անձինք լիարժեք իրավունք ունեն վտարել ոչ միայն ձեզ, նաև ձեր երեխաներին։ Հետևաբար, ես կխնդրեմ ձեզ նույնպես այդ իրավունքը չչարաշահել և ընդհանուր այդ տարի գալ և իրար հետ ապրել հաշտ և խաղաղ։ Այդ լուծում եմ առաջարկում։ Ցավոք, բայց ես էլ գեր վստահ եմ, որ այդպիսի բան հնարավոր չի գոնե այս պարագայում, որովհետև ձեզ այնց որևէ մեկը քայլ հետ չի անելու կամ լռության որևէ րոպե մյուսի խոսելիս չի պահպանելու։ Նարե, դուք այդպես եք կարծում, թե ձեր պատկերացումները հարսի և նրա… Ես ընդհանրապես կարծում եմ, որ ամենավատ բանը, որ մարդկանց հետ կարող է լինել, դա համերաշխ ապրելն է, որովհետև չկա ինտրիգ, իսկ այստեղ մենք տեսնում ենք ինչպիսի բուրըն և հետաքրքիր կյանքով են ապրում հատկապես երեխաները։ Եվ արդեն այստեղ պետք է ասենք բարոյական կերպարին, ու կողմը, եթե ասում ենք, մենք պետք է հասկանանք, որ անցանկացած իրավական հենք, օրենսդրություն և այլն, և ընդհանրապես հասարակության կյանքը բարոյականության վրա է հիմնված, որը որ բացարձակապես վերջին հերթին է վերաբերվում անձնական հարաբերություններին։ Եվ երբ մենք շատ հեշտ ենք ինչ-որ մեկին անպատվում, սովորաբար դա լինում է նրանից, որ մենք ևս անմասն չենք այդ մեղքերից։ Այդ ուղղակի, որ հետո երեխաները մի օր նայեն հաղորդումը և հասկանան, որ բացի այդ մարդկանցից կան նաև ստապ հոգեբանությամբ մարդիկ, ովքեր կարող են նրանց օգնության ձեռք մեկնել և աջակցել նրանց զարգացմանը և հետագա կյանքին։ Իսկ ինչ վերաբերում է իհարկե այսպես ասենք իրավապաշտպանական ոլորտին, ապա չենք կարող կրկին անգամ չնշել ուր են այն պատկան մարմինները, ովքեր այդ երեխաների համար պետք է գլխով լինեն պատասխանատու, որ երեխաների բարոյահոգեբանական սոցիալիզացիայի զարգացման և դաստիարակման ընդհանրապես սովորական առօրյա կյանքի համար այդ մարմինները պատասխանատու են պետության առջև ընդհանուր առմամբ։ Ո՞վ է ասել, որ այս ապագայում միանշանակ հանցագործ կամ դժբախտ և ամեն ինչի ընդունակ փոքրիկները կարող են տեղ ունենալ այս երկրում ընդհանրապես։ Սա սարսը մենք ասում ենք, մեզ շատ հաճախ ծիծաղել է, շատ հաճախ շատ ողբերգական, բայց մենք մոռանում ենք, թե նրանք ինչ են ձեր բոլորի արդյունքում դառնալու և նաև մեր, որ ոչինչ չենք կարողանում այսօր անել նրանց համար։ Եվ այդ մարմինները ոչ թե խորուրդ տան, այլ գործեն ամենակարևորը, ու ճիշտ է, էմոցիոնալ առաջի մասում ես պորտկացի խոսեցի, բայց այս պահի դրությամբ, այս րոպեի դրությամբ ես ուզում եմ մի բան, որ այդ մարմինները ոչ թե խորուրդ տան, այլ շատ չոր ձևով, օրենքի չոր կիրառմամբ գործեն այս ընտանիքում, շատ դաժան լինի և մայրիկի համար, և տատիկ պապիկների համար, և հայրիկների, հորեղբարների և այլն այդ ամեն ինչի համար, երեխաներին ձեզանից փրկել ա պետք, ուղակի փրկել, փրկության օղակ ա պետք նետել երեխեքին։ Ու ամենակարևորը, ես ուզում եմ ասել, Հրաչ ջան, որ այդ ամեն ինչը պետք է ցույց տալ և լուսաբանել, որ մյուս քույրիկների համար, որոնք փաթաթվում են, վզներին գալիս են ընտանիք, մյուս եղբայրների համար, մյուս տատիկ պապիկների համար լինի ուսուցողական գեղեցիկ հաղորդում, որ ցույց տանք, ոնց չի կարելի։ Ես պարզապես կարող եմ հույս հայտնել, որ ինչ-որ առումով ձեր ցանկությունները յուրա կարող են իրագործվել, ինձանից և իմ թիմից ինչ հասնում է, ես խոսք եմ տալիս, որ դրանք իրագործելու առումով հնարինս արագ կիրագործվեն։ Ինչ վերաբերում է ձեզ, ձեզանից յուրաքանչյուրը ունի շատ երկար մտածելու տեղի, եթե դուք ունենաք այդ հնարավորությունը, ցանկությունը, ինչ-որ մի օր, ինչ-որ որոշակի ժամանակ տրամադրել, հասկանալու համար, թե դուք ինչ եք արել, որ հասել եք այս իրավիճակին։ Գիտեք ինչ, մեզանից յուրաքանչյուրը ունի բազմաթիվ սխալներ իր կյանքում։ Մեկս մեծ, մեկս փոքր, մեկիս մոտ ապագայում են սպասվում այդ սխալները, մենք երբեք որևէ բանով երաշխավորված չենք, բայց մեզանից յուրաքանչյուրը գիտակից է համարվում այն ժամանակ, երբ հասկանում է սեփական մեղավորությունը կամ հասկանում է, թե որ պարագայում ինչ ճիշտ արձագանք չարեց, որ եկավ, հասավ այն ամենին, որտեղ է նա այսօր։ Ձեզանից յուրաքանչյուրը իր մեղքի և սխալի չափաբաժինը ստեղծված իրավիճակում ունի։ Դուք որպես մայրիկ, դուք որպես հայրիկ, դուք էլ նույնը, ձեր ընտանիքում ես չեմ տեսնում դերային բաժանումը։ Ցավոք, տատիկը տատիկ չի, պապիկը պապիկ չի, մայրն էլ ու հարսն էլ այնպիսին չեն, որ պիտի լինեն։ Ձեզ առաջինը առողջություն եմ ցանկանում, որպեսզի դուք կարողանաք այս պայքարում գտնեք
ձեր տարբերակը։ Շնորհակալություն բոլորին, որ մեզ հետ եք։ Մենք մշտապես պատրաստ ենք կանգնելու ձեզանից յուրաքանչյուրի կողքին։ Ձեր խնդիրը դարձնել մերը եւ լուսաբանել յուրաքանչյուր հարց մեր տաղավարից։ Առողջ ու երջանիկ եղեք։ Բազմաթիվ այլ հարցերի քննարկումներով դեռ կհանդիպենք ցտեսությամբ։